Dar îi reconci pe sec. Înci pe sec e mă dărțova între a mădruțiunea, că ne rec. Bălă ne rănțu amă rog, era prumă în sar, sar te hărum. Baiți de. Ես հատուկ ասում եմ իմ Հունաստանում ապրելու փաստը չսիրող մարդկանց համար, ցավոք սրտի մենք իրենց ստիպված են կոչելու հակառակ ճամբար, իրենք այդպես ուրիշ ճամբար են իրենց որպես ներկայացնում ու ամեն ինչ օգտագործում են որպես զենք, նույնիսկ Հունաստանում ապրելը, արևիտակ, ծովում լողալը, այդ շատ այդպես վնասակար զենք է, որը կարելի է իմ դեմ օգտագործել, օգտագործեք այդ զենքը իմ դեմ, ինչքան ուզում եք, ծով, արև, Հունաստան, ութոտնուկներ, կալամարներ, ես հեչ դեմ չեմ, օգտագործեք այդ զենքը. Ինչպես եք, այսօր ուրեմն պետք է անպայման խոսեմ մեր ներքաղաքական շիլափելավի մասին, որովհետև շատ էր այսօր հարցեր եք տալիս, ինֆորմացիաներ եք ուղարկում, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Ես շատ խորացած եմ այսպես Սիրիա, Սաուդական Արաբիա, Էմիրատներ այս ամեն ինչի մեջ ու իրոք չի ստացվելու, որ ես ներքաղաքականը արտաքաղաքականի հետ խառնեմ, անավանդ որ ներկայիս ներքաղաքականը չի ուզում արտաքաղաքականի հետ ընդհանրապես ինչ-որ գործ ունենա, ասում որ գեղաքաղաքականությամբ չի կարելի առհասարակ զբաղվել, պետք է զբաղվել պոպուլիզմով, բլթոցներով, պետք է զբաղվել բոլորիս կյանքի եթերը ամենօրյա, այսպես իրանց աղբերը լցնելով, երևի իրանք տենց սովոր են լեպլեցուն աղբամաններով լցված միջավայրում քայլելով, գործերով զբաղվելով, ցավոք սրտի այսպես է վիճակը, այնպես որ ես անդրադառնալու եմ թե Ժնևյան արկածներին, Աննա Հակոբյանի, անդրադառնալու եմ Սահմանադրական դատարանի բեկումային որոշմանը, բեկումային հատկապես քաղաքական առումով, իրավական առումով դա պետք է որ նորմալ երկրի համար համարվեր միանգամայն նորմալ երևույթ, անդրադառնալու եմ անպայման Միեդի կողմից Ռոբերտ Քոչարյանի հանդեպ կարված գործի հոդվացի վերաբերյալ այսպես իրենց կայանալի հանդիպմանը եւ այլն եւ այլն եւ այլն, շատ հետաքրքիր այսպիսի երևույթներ ու ընթացքում նաեւ կտեսնենք, մի քիչ այդպես Թուրքիա-Սիրիայից կխոսեմ, ես խնդրում եմ որպեսի Թուրքիա-Սիրիա, Ռուսաստան, Ամերիկա, Միացյալ Նահանգներ եւ այլն չկրկնվեմ, խնդրում եմ առաջվա լայվերս դիտեք, շատ եմ խնդրում, այն ինչ որ ես բացատրել եմ, մարդիկա, որ սիրում են իմեջում գան, իմ բացատրածները իմեջում ինձ բացատրեն, դրա կարիք չկա, մերսի, շատ լավ եք այսպես ընկալում թեման, մյուս կողմից էլ կան մարդիկ, ովքեր այսպես ընդհանրապես թեմայով չեն զբաղվել, մեկ էլ գալիս են, սենց ասում են, դե տեսակ ռուսներն ու ամերիկացիք ոնց քրդերին չգիտեմ ինչ արեցին, կարծես թե ամբողջ միջին արևելքը նրա համար էր կազմվել, որպեսզի ամերիկան ու ռուսները քրդերին չգիտեմ ինչ անեն, մի քիչ ավելի խրթին է, մի քիչ չէ, բավականին խրթին է միջին արևելքը, խնդրում եմ կամ այսպես հարգեք լավ հետազոտեք կամ նման բաներ մի գրեք ու միստի անպայման գրելուց էլ ստիպում որ անպայման իրանց հետ համաձայնվես, որ հա ամերիկացիք ու ռուսները տենց բակդորը տենց մի հատ գործ արքեն արել, ըստ որի իրանք որոշել են քրդերին ՄՄԶ ՊՊԶ-ն են, գեոքաղաքականությունը այդպես չի աշխատում, ինքը գեոքաղաքական շահերի բարթագույն այսպես օպերացիաների հետաքրքիր կոնգլոմերատ է, ամեն կողմ իր շահն է հետապնդում, մի քիչ այս կողմ, մի քիչ այն կողմ, ամեն կողմ այդ շահը հետապնդելիս ունենում է առնվազն 2-3 սցենարներ, որին միշտ պատրաստված պետք է լինի, եւ այսպես խաչի անում, որ հանկարծ անսպասելի սցենարներ չհայտնվեն, այդ իսկ պատճառով էլ նման պետությունները նման խրթին խաղերով զբաղված լինելով ճիշտ էսպես գրագետ քաղաքականություն են վարում իրենց քաղաքացիների հետ, այնպիսի իրավիճակ ստեղծելով, որպեսի անգրագիտության հետևանքով ինչ-որ տես փողոցներ չփակվեն, պրովոկացիաներ չլինեն, ընդհանրապես այդ գունավոր հեղափոխությունը ինքը ստեղծված է մի տեսակ երրորդ սորտի պետությունների համար, ես շատ մեծ սրտիցավով եմ սա ասում, որովհետև շատ դյուրությամբ օգտագործվեց Հայաստանում, ես կարծում եմ, որ մեր ինտելեկտը, մեր որակը շատ ավելի բարձր է եւ գոնե պետք է ստիպած լինենք թշնամուն, հա, մեր հակառակորդներին մի քիչ ավելի խրթին այսպես կոմբինացիաներ մտածեին, այսպես հեշտ չլիներ ամեն ինչ։ Anyway, ուրեմն ներքաղաքականին եմ ուզում անդրադառնալ, նախորոք ուրեմն մի հատ այսպիսի disclaimer տամ հատուկ Աննա Հակոբյանի եւ իր Թայֆայի համար, ամեն անգամ երբ որ ես ձեր կյանքի առաջին ինչ են ասում, սրտի առաջին տիկնոջը ինչ ինքը չի հանդիսանում ըստ իրավական նորմերի, հհ, հա, ամեն անգամ երբ որ իրան անդրադառնում եմ, դուք ձեր պարտքն եք համարում, հաջորդ օրը նախ պարտքն եք համարում, այսպես, okay,
հենց դրա հաջորդ օրը կամ դրանից մի երկու օր անց անպայման Լարայի LGBT երեխեքի կողմից մենեջ արվող մի հատ այսպես HK, որի անունը բնականաբար ես չեմ տալու, որովհետև դուք կսատկեք, ես ձեզ ռեկլամ չեմ անի։ Իրանք գումարով են աշխատում, իրենք խորհրդարանում ունեն այսպես զակասչիկ, այսպես զակազը տեղ հասցնող փոխանցող ու ինչ ասեմ, ՊԴՕ մեկ ունեն, այսինքն որակի ինքը ստուգումներ անում ու միշտ դրանից հետո անպայման իմ վերաբերյալ ինչ որ այդպես բաներ են սարքում, ինչ որ վիդեո են սարքում, բան էս կոմենկոմ Անուլիկ ջան, ուրեմն եթե ես այսօրվա լայվը արեցի ու դու վաղը կամ մյուս օրեն այն մնացած շաբաթվա ընթացքում կամ դրանից հետո առհասարակ, այտենց վիդեո ես տեսնեմ ցանցում, նշանակում է այդ քո շակալներն են, նշանակում է այդ որ դու այտենց սրփանումը տեսնես, դու ես բան սրփա պատկերի պես բան, տիպը դու այտենց անմեղ ես, մենակ մամուլը այտենց թարս բաներա քո վրա գրում, որտեվ լիճնի մի պրիազն ունի քո նկատմամբ բան, այդ այդքան էլ տենց չի, դու որտես թարախանում ես ու դու վաղուց ես թարախացել մոտ 15 տարիներ այտենց դու քո հայկական ժամանակով ինչ թարախասես, ինչ գործողությունների վրա ասես, չես թափել։ Մի քիչ այդ թարախ հիմա պետք է թարգես, որովհետև դու վարչապետիկին ես 1-1.5 տարի այդ են կանթած քեզ ուզում հիշացնել, որ մեր երկրում կա պրոտոկոլ ու մեր երկրում կա քո պարտականությունը, պարտավորվածությունը, իմ նման ՀՀ քաղաքացիների խոսքի ազատության իրավունքը հարգելու բնագավառում։ Ես քո թիրախավորած մատկանցից չեմ, հա, ես քո ԼՏՊ-ի վրա թքածուն եմ, ես գիտեմ, որ դու ԼՏՊ-ի համար դոշտված եսպես աշխատում ես, այդ նույնը տենց գրողներ, տարածողները լրիվ ԼՏՊ-ի ագենտուրայ են, սաղդ Լևոնի քտի ծնգած եք, սաղդ հաթ-հաթ տեղերն է գիտեն, գիտենք ինչերով եք զբաղված, ամեն ինչն է գիտենք։ Այսպես այդ օրերը քո ժուրնալիստիկայի օրերը սաղ անցել են, դու հիմա տենց սիրուն պրարեխով բան, տենց սիրուն բաց շորեր հագնելու, այ տենց հիմա տենց մի հատ էտապ էս անցել քո կյանքում, մի քիչ համապատասխանի ասենք։ Նա ցոր էսիմ դիսկլեյմերն է։ Լսեցիք LGBT-ներ, եթե այդ կառուցեցիք, այդ նյութը, այդ բանը հասկամ տենց ժամեր կդրվի բան, նշանակում է դուք պորտալարով կապված եք Աննա Հակոբյանի հետ, որը պորտալարով կապված է ԼՏՊ-ի, որը իր հերթին պորտալարով կապված է Թուրքիայի, Իսրայելի, Ադրբեջանի լիդերների հետ, ուրեմն սաղը պորտալարով դառնում եք ՀՀ ազգային այսպես ավանդույթների դեմ ամենամեծ դավաճանները ՀՀ պատմության ամբողջ ընթացքում։ Այս էլ ասենց, հիմա, ուրեմն շատ հետաքրքիր է, որ այդ լուսանկարը մեծ այսպես աղմուկ այսպես առաջացրեց կամ բան, ես մուջը լուսանկարի ստիլիստիկային չեմ անդրադառնալու, ես անդրադառնալու եմ այդ իր շարունակվող դեղին մամլո լրագրողական զրպարտական այս պահվածքին, որը միակ մնայուն օրինաչափությունն է թե Աննա Հակոբյանի և թե Նիկոլ Փաշինյանի գործունեության մեջ, դա մուտիտներն են, կրուտիտներն են, դա ամբողջապես զրպարտությունների վրա հիմնված գործունեություն է, որովհետև մենք առավոտյան ունեցանք նախ Սիրիա հայերի, Լիբանանի հայերի խնդիրներով չզբաղվող վարչապետի մի կոչ, որը հերթական բլթոցը տվեց օրվա գյուղի զուգարանների մասին, բայց համարենք մեր օրը հաջողված, որտեղ այդ օրը, որ դու սկսում ես գյուղի զուգարանից վերջանում ես ամենադրական դատարանի գրագետ կիրթ այսպես որոշման, ուրեմն այդ օրը կարելի է ստացված համարվել։ Այդ առանցքում ես լուսաբանել էի Ժնևի ուրեմն հանդիպումները Աննա Հակոբյանի, սա եւս մի շղթա է, որով Աննա Հակոբյանը անպայման սկսում է ինչ-որ գործունեությամբ զբաղվել, իր ամուսնու վարչապետն ու հեղափոխությունից հետո էլ վարչապետ դառնալուց հետո առավել եւս կարծես թե ինքն է վարչապետ, ինքը իր համար ինչ-որ տենց PR-ով զբաղված, մենակ իր ֆոնդերը, մենակ ինքը պետք է ասենց գնագայ թե որպես քաղաքական կին գործի, իբրև թե օրինակ ծառայելով մնացած մեր հարիվ ՀՀ քաղաքացի կանանց համար, ովքեր մինչև իր ասենց չգիտեմ որ մոլորակից մեր երկրիչնելը ընդհանրապես տեղյակ չէին ինչ բանա քաղաքականությունը, մենք ոչ հերոսներ են կունեցել, ոչ առաջին տիկիններ են կունեցել, ոչ մի բան չեն կունեցել։ Մինչև եկել է Աննան, մեր սաղի աշկերը պետք է ինքը բացի, այսօր փորձում է երևի այդ լուսանկարը ինքը ուզում է կաթողիկոսի աշկերներ բացի, ինչը շատ տահաճ էր դիտվում։ Ես չեմ կարծում, որ դա եղել է այսպես innocent mistake, դա բավականին ծրագրավորված, այս բոլոր մուտիկները լրիվ sense ծրագրավորված է։ Իրանք մենակ այդ մի բանի մաստերստվոն ունեն, իրանք ուրիշ ոչ մի ձիրք, ոչ մի տաղան չունեն։ Ամբողջ այս 15 տարիների ընթացքում իրանք հատկապես մեր արցախցի առաջին տիկինների դեմ ամբողջ օրը զրպարտություն փնտրելով էին զբաղված, հիմնականում դրսից գումարներ ստանալով։
Ինչ որ անեն, ինչ որ չանեն, ամեն ինչ, ընդ որում նրանցից ոչ մեկի երեխաները այդպիսի հաճախականությամբ ոչ սոցիալցային, ոչ հեռուստատեսային եթերներում երբևէ այդքան չեն արտահայտվել, երբևէ այդքան, ասես, առաջին պլանում չեն եղել, ինչքան Աննա Հակոբյանին, այսինքն ինքն այնտեղ ընկած մարդկանցով, չգիտեմ ինչով, ու տակփորի մանգա, ինչ որ այսինչի ընտանիքին կպնի, այն ինչի ընտանիքին կպնի, բան։ Նորմալ, ասենք, Անգլիայում գոյություն ունի այդ կարգի, այդ որակի քաղաքական զդեղին մամուլ, որ գիտեն, դա նախատեսված է, այն ոնց ասեմ, զոմբիների համար, օխլոսի համար է նախատեսված, այն The Sun, դեղ չգիտեմ, Daily Star, այն որ սենց մի հատ իբրեթե նորմալ լուր է գնում, կողքը մի հատ սենց, ինչ ասեմ, մի հատ կինոզվիզդայի կամ ես իմ ինչի կյանքի ինձ իմ տվյալները բան, որ տենց ուշադրությունները դրանց վերցնեն, մի քիչ լուրջ բաներ կարդացնեն, բայց մնացած հիմնական դեմոսը գիտի, որ ես Զրթու Զիբիլը, ոչ մեկ այդ Զրթու Զիբիլով, ասենք, չի առաջնորդվում, գնում Թագուհուն, այնտեղ գահանկեցանում, պալատի դռները ջարդում, չի վերանորոգում, մտնում գոռում, ասում է՝ «Իրա վիճակա փոխվել, սաղ Թագուհուն իրա Թագով հանդերձ այնտեղ sense փռելու ենք ասֆալտին, խփենք, չգիտեմ, պատերին այնտեղ էս կոմենկում»։ Ոչ մեկը այդպես բաներ չի անում։ Բայց մեր մոտ իրանք ամբողջովին թիրախավորված աշխատել են օխլոսի վրա եւ օխլոսին ավելի օխլոսացնելու վրա, ու այս մեթոդաբանությունը մնացել է իրանց մեջ։ Իրանք նույնիսկ հիմա վարչապետի, վարչապետույտեր եւ տիկին վարչապետներ դառնալով, դե մենք Ալիևներ ունենք հիմա, դեռևս այ այդ որակի դեղին քաղաքական մամլո, այ այսպիսի լրատվության մակարդակին են մնացել, except that մենք Անգլիա չենք, մենք ավելի լուրջ ծանրակշիռ խնդիրներ ունեցող պետություն ենք, եւ մենք պետություն ենք, որի իմիջի հետ այսպես խաղալուց շատ բազում նվերներ կարելի է տրամադրել մեր հակառակորդներին, ովքեր մեզ օրը մեջ պատերազմով են սպառնում, այսինքն դրա համար մեր տեսակ պետությունը, որը ունի 83% շրջափակման մեջ գտնվող այսպես սահմաններ, բարև ձեզ Միշա ջան, որը ունի Արցախյան հիմնախնդիր, որը հիմա գտնվում է միջազգային գեոքաղաքական կիզակետում, բագծերում ասեմ, անդդ նշելու եմ, միջազգային գեոքաղաքական կիզակետում Արցախի գտնվելը, որովհետև դրանով է պայմանավորված, որ ես իմ լայվերը ամբողջովին լուսաբանում եմ միջազգային գեոքաղաքական որոշ կիզակետային հարցերի տեսանկյունից։ Այնպես որ երբ որ մեր առաջին դեմքերը իրենց այսպես են պահում դրսում, դա ամբողջովին հարվածում է մեր պետության իմիջին։ Հիմա Ժնևի համայնքից ես տանում եմ ինֆորմացիա, որտեվ ես ընդդեղ ազգականներ ունեմ, Սփյուռքը տենց բան է, տենց բեջուրա բան է, նախ մենք 8 միլիոն ենք, մենք շատ փող կապակցված ենք իրար հետ, ընդ որում ունեմ տենց մի քանի տենց աղբյուրներ ինֆորմացիա, իմ արդիկ ովքեր իրար չգիտեն, բայց ես իրանց բոլորին գիտեմ, իրանք այդ մի քաղաքում որ ապրում են, բոլորը շատ վաղուց, ես Լիբանանից եմ ես լսել այս բաները, Սիրիայից եմ ես լսել այս բաները, որ շատ այսպես խառը սիգնալներ են ստանում ներկայիս վարչակազմից, որովհետև ամեն անուլի, հատկապես Ժնևի դեպքում գնալ գալուց հետո անընդհատ ինչ որ ինտրիգներ են սկսում եփվել այդ համայնքում։ Ներկայացնեմ այ այն շղթան, որ Անուլի եւ Նիկոլի իշխանության գալը ամբողջովին այսպես փյուրքի տեսանկյունից, չգիտես ինչի հենակետային այսպես վերելքը ապրել, միայն Գլենդելից, այսինքն իրանք այն մնացած փյուրքայի համայնքների մասին նախ գաղափար չունեն, երկրորդ Գլենդելը չի կարող չափանիշ հանդիսանալ մնացած համայնքների համար, ու Գլենդելում միշտ է եղել Լևոնականների ճամբար, միշտ է եղել, բարի երեկո Լիլիթ ջան, միշտ է եղել Լևոնի թվից այն ժամանակներում դեռևս այնտեղ գնացած, ու ներկայացրել եմ այդ Գլենդելը, ինչ անթարապես ներկայացրել եմ, բայց ընդհանրապես պատահական չէր, որ Աննայի եւ Նիկոլի այդ դեպի իշխանություն գալը չերես Գլենդել անպայման ուղղորդվել է թե Ահաբեկիչ այն խմբի, իրանց ես էպոսի անունով չեմ կարում անվանեմ, առաջ խաղացումով նույն շարքերից, նույն այդ օխլոսի մակարդակից, եւ թե եկեղեցու դեմ ուղված հետաքրքիր մի արշավից այդ նոր հայրապետ, նոր Հայաստան, նոր հայրապետ այդ ինիցիատիվան միայն հայկական չի, այնտեղ երկար տարիներ ներկայացրել եմ գործունեություններ իրականացնում Արամ Մանուկյան կոչված մի կերպարը, որ ամբողջովին ուղղորդված կաթողիկոսի դեմ հսկայական գործունեություններ ծավալել, այս բոլորը, այսինքն տեսնում եք, ահաբեկիչները մի կողմից որպեսի ուժայինին խփեն, քաղաքականը մյուս կողմից, հա, հանդինս այդ լևոնական ինչ որ այդ թայֆի չակերտավոր սփյուռքահայերի, իմիգրանտ հայերի, Գլենդելահայ,
որպեսի քաղաքական ուժին խփեն եւ եկեղեցականի համար օգտագործում են այդ Արե Մանուկյանին, որը մոտ 2 ամիս առաջ կալանքի ընթարկվել իր իսկ երեխայի դեմ սրբապիղծ գործողություններ իրականացնելու համար, բավականին այսպես ծանր պատժամիջոց է նախատեսված, ինչ նշանակում է, որ կատարված հանցանքը բավականին ծանր է եղել, այն աստիճան, որ ինքը որպեսի ազատության մեջ գտնվի, քանի դեռ այդ նախաքննությունն ընթանում, պետք է գումարի չափը, որ նշանակել էին, դա 700 000 դոլարն էր, հետո կարծեմ 1 միլիոն սարքեցին։ Այսինքն այս տեսակ էակների միջավայրում Նիկոլը պատահական չէր, Նիկոլ եւ Աննան, որ Լոս Անջելես գնացին, նախտեղ նաեւ նշենք, որ իրավունք չունեին պետական ռեսուրսը ծախսեին այդ աստիճան, ինչա թե գնան Գլենդելում, չգիտեմ ինչով զբաղվեն, որտեղ իրանք ոչ մի կոնտրակտ, ոչ մի ներդրումներ, ոչ մի բան չեն բերել, եւ այնտեղ սպառնացին, որ եկեղեցականներին ծնկի են բերելու, եկեղեցուն ծնկի են բերելու։ Սա կապված է այս հետաքրքիր երևույթի հետ, որը կատարվում է Ժնևում, որտեղ Աննա Հակոբյանը թիրախավորել է Ժնևի իշխանական եկեղեցու տեր հորը։ Եվ իր բազում այցելությունների արանքում, դրանք բազումը կարելի անվանարկել, արդեն այս 1.5 տարվա ընթացքում քանի անգամ 4-5 անգամ է գնացել, ես չգիտեմ մենք Ժնևում ինչ ենք այնտեղ կորցրել, կամ արդյոք Աննա Հակոբյանի հիմնադրամը միակն է ամբողջ Հայաստանում, կամ ամենա այսպես մրցողունակ, հա, հիմնադրամն է, այդ ով է որոշում, թե որ հիմնադրամը Հայաստանից պետք է գնա եւ մասնակցի, ասենք, Կարմիր խաչի կազմակերպած ինչ որ մի այսպես բարեգործական երեկո, ինչի մենակ Իրանը պետքա գնային, ինչի չգնան բոլոր առաջին տիկինների բոլոր հիմնադրամները միասին, եթե սա ինչ որ այսպես սոցիալական եւ չքաղաքականացված եւ միայն բարեգործության հետամուտ լինող հանդիպում է։ Ընդ որում, քանի որ Կարմիր խաչը նվիրել է այս տարին Հայաստանին, այդ նույն շրջանակներում իրենք հրավիրել են նաեւ կաթողիկոսին։ Կաթողիկոսին դիմավորում են ավելի քիչ այսպիսի ավելի քիչ ճոխությամբ, քան Աննա Հակոբյանին, որ իբրև թե այնտեղ գտնվում է որպես հիմնադրամի տնօրեն, այլ ոչ թե վարչապետ, այսինքն հակասությունները շատ են, եւ չգիտես ինչի նա ինչ որ ռեսուրս ստատուս է գրում, տիպը բոլորը ասում են, թե դու ինքը ինչի ա տենց բիզնես կլաս կամ կարավարական, իսկ ինքը համեստ աղջիկա ինքի կանոն կլասով ա թռնում ես կոմենկոմ, մեզ ոչ մեկի հետաքրքիր չի, ինչ կլասով ես թռնում, մեզ հետաքրքիր ա դու առ հասարակ ինչ ես թռնում, ինչ ես դու թռնում, դու ինչ գործ ունես Ժնևում, դու ինչ գործ ունես համայնքը պարակտելով, եւ այդ շվեցարահայ գործարար կոչվածները ինչ գործ ունենք, դուք Հայաստանում ինչ-որ քաղաքական մտնոլորտը այս կամ այն կողմ թեքելու, ինչ իրավունք ունեք դուք, այդ ժամացույցը կամ խալիների ու ժամացույցի գեոպոլիտիկայով դուք պետքա ինչ-որ միջազգային գեոքաղաքական խնդիրների քարտեզ դուրս գաք, չեք տեսնում, որ ձեր դիմացը վարչապետ եւ վարչապետուհի են, ովքեր հերոսներին, Արցախի գեներալներին, մեր իսկ պետության ազգային անվտանգության ծառայության, մեր իսկ պետության դատարանների հանդեպ վարում են հակաօրինական, հակասահմանադրական, բացառիկ արհամարական քաղաքականություն, ամբողջովին օշտված լինելով միայն ամերիկյան դեսպանուհու ինչ որ այսպես պայմանավորվածություններով ու իր ինստրուկտաժով։ Դուք տեղյակ չեք միջին արևելքում ինչ է կատարվում։ Այսինքն այդ բոլորը ժամանակ չունեք, օրինակ Սիրիահայերով, Լիբանանահայերով զբաղվելու, դուք այտենց ինտրիգներով եք զբաղված Ժնևում, ու համայնքը պետքա պարակտվի։ Եղել է այդպիսի բան, որ համայնքները պարակտված են, եղել է ԼՏՊ-ի ժամանակներում, որովհետև ինքը վերցրեց դաշնակցությունը, կուսակցությունը սկսեց ամբողջովին պարսավել, ինքը զրկեց քաղաքացիություն ստանալու իրավունքից սփյուռքահայերին, սեփականատեր դառնալու իրավունքից զրկեց, ու այդ նույն կարգավիճակում ինքը դեսպաններ էր ուղարկում, որոնք իբրև թե պետքա ներդրում բերեն, ծստում էր սփյուռքը տենց ինչ որ մեկին ներդրում անելու, ծստում է ստեղ կթուկով, ստեղ սփյուռքը, որ պետքա ձեզ փողեր վճարի, ու եթե ինչ որ տեր հայր ձեզ դուր չի գալի, պետքա սենց արագի մեջ փոխվի։ Աննայի պահվածքը մեր կաթողիկոսի մոտ, այդ հակոստը, որ հակած էր, պրոտոկոլը խախտելով, դա կատարվել է դիտավորյալ, դա ոչ թե եղել է անմեղ մի հատ սխալ,
Դա շարունակությունն է, այս ամբողջ այս ցանցառության, այս կրկեսի, որը Արցախի հիմնախնդիր, Սիրիահայ, Լիբանանահայ համայնքների խնդիրներ, Իրանահայ համայնքի խնդիրներ քննարկելու փոխարեն, հա, որտեղ դուք Սփյուռքի նախարարությունը ամբողջովին լուծարել եք, ասել եք, որ դուք մեր մամա եւ papa Սփյուռքներն եք, էլի, այտենց դուք եք զբաղվելու դրանով, զարանե ձեր ձեբի ջեբի շուննա, այտենց վնգվնգալան, այնց որ փող կպցնեք, կուղարկեք, միացենց ինքը, եթե կարա փող բերի կամ չէ, ինչ որ այտենց վիճակներ։ Զարը ինչով անձ զբաղված, ես չգիտեմ, առհասարակ ինչի է դրան անդրադարձել եմ։ Մեզ պետք է Ամերիկայի Միացյալ Նահանգների երկհաղաքացիություն ունեցող առավելևս Ամերիկայի ինքը հանրային պաշտոնը զբաղացրել, ոչ մի երկիր դրսի դրսեցունը տենց իրեն չի բերի, ես իմիս չի սարքի։ Համենայն դեպս այս տիկինը, որին դուք տենց բերում եք Շվեյցարիա, ֆրոցնում եք, որտեվ ուզում եք Հայաստանում ձեր բիզնեսը առաջ քայլի, հա՞։ Ու դրանից առաջ լավ էլ քայլել է Հայաստանում ձեր բիզնեսը։ Այսինքն ձեր դավաճանությունը, որ դուք իրականացրել եք, դրանով ուզում եք սրբագրեք Իրանը տեղանք բերելով։ Բայց ինքը շարունակում է եկեղեցու դեմ այս պարսավանքը իրամուսնու կազմակերպած իրենք աղանդավորականների վրա հիմնվելով են եկել իշխանության, աղանդավորականների ոտքը չեն կտրում։ Տերի եւ տիկնոջ նախարարները, որտեւ իրանք երկուսով են որոշում, ովքեր են նախարարներ լինելու, падգամավորիկներ եւ падգամավորիկների ջեբի շնիկներ, օկնականներ, տարբեր գույների, տարբեր ռանգների եւ այլն, իրանք են այս ամեն ինչի որոշողը, իրանք բերել են այնպիսի մարդկանց իշխանության, ովքեր ուզում են այսօր Ստամբուլյան կոնվենցիա անցկացնել, եկեղեցու պատմության դասը ժամերը հանեն դպրոցներից, այս մարդիկ արշավանք են սկսում եկեղեցու իրավական կացության վրա, այսինքն ոչ թե որ սահմանադրությամբ հաստատագրված լինի հայ առաքելական սուրբ եկեղեցու կարգավիճակը որպես գլխավոր հավատք, մեր գլխավոր կրոն, այլ իրենից սարքեն ըստ սորոսական ծրագրերի, իրենից սարքեն մի պարզ հասարակ հերթական կրոնական հասարակական կազմակերպություն, ինչպիսիք են ասենք մնացած աղանդները։ Իսկ եթե սա լիներ ազգանվեր իշխանություն, ապա պետք է հակառակ գործընթաց լիներ, պետք է ստիպեին, որպեսի դրսից ֆինանսավորվող, դրսից եկող աղանդավորական շարժումները Հայաստանի Հանրապետությունում գրանցվեն որպես օտար գործակալներ։ Դրսից գումարներ ստացող սորոսական կազմակերպությունները ևս գրանցվեն որպես օտար գործակալներ։ Այդպես վարվում են նույն Շվեյցարիայում, այդպես վարվում են նույն Էմիրատներում, նույն Սինգապուրում, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այնտեղ աղանդների մասին մի քիչ ուրիշ է դրվածքը, բայց այնտեղ չի կարա ոչ մի աղանդ հելնի սենց այն մնացածի վրա։ Հա, այնտեղ կա իրենց cathedral, թե ոնց են գնում, ինչ են անում, Անգլիան էլ նույնը։ Այս բաց ու բրախ պայմաններում դուք ընդունում եք, դուք հարցականի տակ չեք դնում, որտեղ ձեզ ցույցում է դուք այս 4 տարվա մեջ ինչ որտեղ կոպեկ եք կպցնելու։ Իսկ ես մտածում եմ, որ Սփյուռքում ապրողներն են, Հայաստանում ապրողներն են, Արցախում էլ մենք բոլորս պետք է լինենք պետականամետ, որտեղ պետականամետ նշանակում է բոլորս ենք հարգում մեր երկրի ներկայի սահմանադրությունը, մեր սահմանադրական կարգը, օրենսդրությունը, բոլորս հարգում ենք մեկս մյուսիս օրենքի շրջանակներում, առանց հայհոյանքների, առանց ինտրիգների, առանց իրար տակ փորելու, առանց սուտ տեղեկություններ տարածելու, ինչը շարունակաբար իրականացնում է մեր այս կինը, ինքը ինչ գործ ունի, ասենք այնտեղ, ու կաթողիկոսի մոտ ինքը այդպես հակած նստած էր դիտավորյալ։ Հասկանում եք, ես իմ ինչ պետք չի որ իմանակ, ասենք այս նույն Եվրոպայում, որ այսքան sense բաց է, չէ՞, իբրև թե հասարակությունները այս կոմենկոմ ոչ մի առաջին դեմք պետության իրեն նույնիսկ պրոտոկոլը չի հասցնի իրան բացատրելու, որ ինքը պետք է իր երկրի գլխավոր եկեղեցու գլխավոր հոգևոր հոր ներկայությամբ, ուրեմն արմունկները ծածկող եւ ծնկները ծածկող հագուստ։ Դա բոլորը գիտեն։ Բոլորը, նույն ֆրանսիացիները, նույն չգիտեմ ինչերը, բոլորը։ Ու ոչ մի առաջին տիկին, մեր առաջին տիկիններից ոչ ոք երբեք մեր կաթողիկոսի կամ հռոմի պապի դիմաց երբևէ այսպես հակնված չկա։ Ու դա կապ չունի դուք իր մոտ էի գնացել ընդունելության, թե ոչ։ Այս դեպքում կաթողիկոսը մեր պետության, մեր սահմանադրությամբ հաստատագրված մեր եկեղեցու հոգևոր հայրն է, չէ՞, հոգևոր առաջնորդն է։ Ուրեմն որտեղ որ ինքը գտնվում է, այդ պրոտոկոլը ավտոմատ աշխատում է։ Հիմա սկսելու են կրուցիտնե։ Ես պատրաստվում եմ բարեհանդեսից, չգիտեի, ես ինչը չգիտեի, ես իմը չի, ես նկարը չերախոս գողացել են, չգիտեմ ինչ է եղել։ Դիտավորյալ կատարելա, որպեսի արժե զրկի կաթողիկոսին, ու իբրտե ներկայացնում է իր ստատուսում, իբրտե ինքը ասենց լավ ընկերացածը բան, տիպը կաթողիկոսին ես զգուշացրեցի, որ եթե դու քայլելուց լինեք ինձ եկանում կլասում տեսնեք, չզարմանաք բան, դա լավ է, լավ էլի։
Տիպը ինքը բիզնես կլասնա նստում, դու էլ համեստ աղջիկ ես եկանում կլաս, ինքն է պատվա, որ հյուրը եղը, դու էլ մտրնում ես Ժնևի, դու բաբշի եկանում կլասում է չպտի լնես, դու բագաժն ադիլենյայում է չպտի լնես, որ սամալոտում չպտի լնես, որտև ամեն ինչ, որ արել են առաջվա առաջին տիկինները, ամբողջովին կոթերթում, առավոտի ծիրիկուն, հա զիբիլներ լցնում, բոլոր հիվանդանոցները, բոլոր իրենց մշակութային գործողությունների հովանավորությունը, ամեն ինչը, ամեն ինչը, հիմա դու դարել ես Hillary Clinton / Princess Diana / Mother Teresa, ով ես դու բաբշե, ինչ եք դու կարել, Գյումրից կայլել եք Երևան, արի Աթենքից կայլելով գնաք մարաթոնաս ասնեք, տենամ ինչքան է շունչդ քաշելու, այ այս վիճակների մեջ, իրանք որովհետև բոլորին ծաղրել են, բոլորին այսպես չնչինացրել են, նվազեցրել են բոլորի կատարած աշխատանքը, ու իրան թվում էր հիմա ինքը գալու է վեր ընգնի, ու ոչ մեկ չնայի, այդ ամառանոցները պետական, կառավարական, ո՞վ է քեզ իրավունք տվել, որ տենց վերցնես, ես իմ ընդեղ մեջ էի քո արևին, պետ բյուջեից վերցնես միջոցներ, ինչ-որ փոփոխություններ անես, հա, 2 միլիոն ծախսում եք, որ վերակառուցեք, ո՞վ է ձեզ այդ իրավունքը տվել, բասում էր, պիտությունը միջոցներ չունի, սա թալանված բյուջե է, գիտես ինչի չեր թալանվում բյուջեն, Սամվել Կարապետյան կա, բարեգործ, այն որ մարդը իրան էլ խաբեց, իր արևին, այնքը վերանորոգել էր կառավարական ամառանոցներ, դու գիտես ինչ հսկայական աշխատանք է տարվել, դուք ով եք, ով ես դու, ասենք դու տենց մտել ես, հիմա քեզ սենց այս գույնը դուր չի գալի, այն գույնը դուր գալիս, այն կարմիրը դուր չի գալի, սպիտակն է դուրդ գալիս, ինչ ասենք, Հայաստանը ինչ էր ասում, հա ձեր դուքյանն է, ձեր օջախն է, ատենց եք, հա ձեր օջախն եք մտել, ինչ գույն ուզեք կներկեք, մենք էս աղս պետք է վճարենք, որտեվ աննային այս գույնը դուր գալիս, այս գույնը դուր չի գալիս, մեզ ինչ, գնում են հերթով գալիս է այս սենց համայնքներ ու պառակտում է մտցնում, նույն Լոս Անջելեսում պառակտում է մտցրել, հիմա Ժնևում է պառակտում մտցնում, Մոսկվայում պառակտում է մտցրել, ուր գնում է պառակտում է մտցնում, ո՞վ եք դուք, իրանք իրավունք չունեն այսպես իրանց պահել, համայնքը պարտավոր չի կիսելու իրանց թավշյա ապուշ գաղափարախոսությունը, որովհետև դասագրքային իմաստով ոչ մի հեղափոխություն չի եղել, օրենսդրական իրավական իմաստով եղել է սահմանադրական կարգի խախտում իշխանազավթում, դուք իշխանություն զավթացներ եք, ու դուք ուզում եք զավթեք նաև եկեղեցին, ու դուք ուզում եք զավթեք սահմանադրական դատարանը, դու իրավունք չունես այդպես հակնվես հայ հոգևոր առաջնորդի առջև, իրավունք չունես, որտեղ էլ որ գտնվելուց ես, եթե դաժե երկուսով մարշուտ կա բարձնակ, դու լինելով վարչապետիկին, դու պետքա ուրիշ ձև հակնված ես, մնացած պարզ քաղաքացիները ինչ կուզեն կհակնեն, կուզեն ստոյկա կտան այդ մարշուտքու մեջ, չպտի տան, բայց դե պրոտոկոլը իրանց վրա չի ազդում, բայց դու ինչ եկել եք իշխանության, դու պտի պրոտոկոլով շնչես, արտաշնչես, դաժե ինքո մարդուս իրաց գեղի զուգարաններ որ գնում եք, էտը պտի պրոտոկոլով գնակ գակ, դուք անձամբ ոչ մի բան չկաք, դուք վսյո պետության գլուխ եք, ուրեմն դուք պտի համապատասխանեք պետությանը, այլ ոչ թե պետությունը համապատասխանի ձեզ, պետությունը սահմանված է իր սահմանադրական կարգով, իր բոլոր օրենսդրական ամբողջ այս նորմատիվ ակտերի հավաքածույով ու այն բոլոր պրոտոկոլներով, որ ամբողջովին նույնիսկ ասես գծած ունեն, թե դու մարդուտ օֆիս գնալուց աստիճանի որ մասով պետք է քայլես, մեջտեղով, կողքով, աջով թե ձախով, ու երբեք իրավունք չունեք պետական ռեսուրսը օգտագործեք, որպեսի անձամբ ձեր, անձամբ քո անձի պիարով զբաղվես, հիվանդանոց ստեղծի, թող այդ հիվանդանոցը Երևան, մենք երբ ենք տեսել մնացած առաջին տիկիններին, սաղոր այսենց սոցցանցերից, այստեղ գնաց, ընդ թե իրանք շորեր չեն հագել սիրուն, կամ իրանք այտենց չգիտեմ սիրուն ճաշկերույթների չեն գնացել, կամ իրանք ճաշեր չեն եփել, կամ իրանք ճաշկերույթներ հենց իրենք չեն կազմակերպել ու չեն հրավիրել այս պետու այս երկրագնդի առաջին դեմքերին, ինչի ես ընկել Մեյդան, բա Գյորգա Միշեկ, բայ չի, բա չտեսես, այն հայկական ժամանակում են, որ լնգու լավազին կցել էր, որ ցիպը գնան կեղտոտ բաներ մանգար, եթե դու իսկապես լրագրող աշխատած լինեիր, դու կհասկանայիր, որ սիրուն բաները պետք է տեսած լինեին իրանք, բայց դու կառավոտից իրիկուն վատ բաներն եք գրում, դրա համար դու ես սաղ ինչ որ արել եք, այդ նույն արշինով պետք է ձեզ չափել, որտեվ դուք մենակ այդ լեզուն եք հասկանում, այս նույն արշինով պետք է չափել քո ու քո մարդու պահվածքը մեր բոլորի հանդեպ,
որ առավոտից Իրիկոն մի օր Աբրահամին են այնտեղ դրախտից քշում, մի օր գյուղի զուգարանները, մի օր չտեսավարի թանգարանի դեմը երեխեքի այնտեղ ավտոբուստերով իր խաթեր էքսկուրսիա բերած, երեխեքի ինչ որ այնտեղ հերթա տենում, ասում ես իմ հեղափոխության արդյունքն է։ Հեղափոխության արդյունքը մեր բոլորի սպառակտումն է։ Դա թիվ 1 հիմնախնդիրն է։ Ու մենք պառակտված ենք այ քրդերի պես։ Եկել հասցրել ես այդտեղ։ Ու ընկել ես այս ընձ բան, բաց, բրախ, բան, կաթողիկոսի դիմաց նստած, որ ինչ ասենք։ Դս պրադվինուտի ես մեր կաթողիկոս ընձ չի ասկանում, թե պրատակոլը ինչ է ենթադրում։ Ոտև դիտավորյալ է կարել, ծնկի բերելու ձևա չէ եկեղեցուն։ Ու իբր թե կաթողիկոսը բիզնես կլասը համեստություն չի անում, դու էլ եք անում կլաս համեստություն ես անում, ինքը իրավունք ունի բիզնես կլասով գնա Կարմիր Խաչ իրան հրավիրել են։ Կարմիր Խաչա, Խաչ, դու ի՞նչ գործունես այդ Խաչի հետ։ Դու գնացել ես ինչ անես։ Մի միլիոն են տվել ձեռդ, պետք է գաս իբր թե Հայաստանում ծախսես։ Ինչ ես մենակ դու գնացել, այն մնացած հիմնադրամները ինչ չեն գնացել։ Որտեղ մնացած հիմնադրամների դեմ դու հետապնդումներ ես չէ կատարում, անձամ քոչը սիրած հիմնադրամների դեմ։ Անուններ ես փոխում։ Ինչ որ այտենց, հա, մյուս առաջին տիկինների ստեղծած գործը սկսում ես ինքդ յուրացնել, քեզնով ես ուզում անես։ Չէ՞ դու այտենց բաների իրավունք չունես։ Այս սրանով զբաղված մեր երկրի առաջին դեմքի կինը, այն որ սաղ երկիրը ամաչումը վախում ասի, որ Արմեն Սարգսյանի կինն է առաջին տիկինը, այտենց վիճակ, այդ է բռնապետությունը, որ իրանք ինչեր են արել ու մենք չգիտենք դեռ, որ պետքա բացես, փնտրես իրանց էջերը, մտնես, տեսնես ու կարդաս, թե ով ինչով զբաղվել։ Իսկ դու հելնում թռնում ես մեր դեմքին։ Հələ ոչ մի բան չես արել, հələ հազիվ 1.5 տարի ա, դու երբեք ոչ մի հիմնադրամով չես զբաղվել, ոչ մի բարեգործություն չես անել, դու ոչ մի բան կառուցած չկաս։ Ժողովուրդը շատ մեղավոր է, ժողովուրդը շատ մեղավոր է, ոչ թե որ հանդուրժում է, այլ որ ոչ պրոֆեսիոնալների բերում դնում է իրան տերուտիկին, իրան թակավոր թագուհի է դնում, ու հետո չի ստուգում, թե սրանք ինչ գումարներ են թքում, որտեղ, ու ուր է գնում այդ սաղ գումարը։ Ոչ մի բան չեն հետևում։ Սահմանադրական դատարանի դեմ իր մարդը կատարում է այս նայեզդը, որը այսօր ապտակ ստացավ շառաչուն, օրենքի ուժով Սահմանադրական դատարանի կողմից։ Այնինչ որ ազգային ժողովը ցրցամ էր տվել, բոլոր մասնագետները, ես չգիտեմ քանի հատ լայվ եմ արել, բոլոր իրավագետ մասնագետները քանի վերլուծական, բացատրական հոդվածներ են տրամադրել, ամբողջ ազգին քանի ամիսով բացատրում ենք, որ նման գործողությունը հակա իրավական է։ Նույնիսկ կա տեսանյութ, որի մեջ հենց նույն այդ ազգային ժողովի ներկայիս խոսնակ Պիլասոս Արոն, ինքը ասում է, որ դա իր իրավասության շրջանակների մեջ չի մտնում, Սահմանադրական դատարանի դեմ որևէ նման գործողություն իրականացնելը։ Այս ամենը, այս ամբողջ, այս կարմիր շորը, այս գեղի զուգարանը, Աբրահամը, Նժդեհը, այս ամեն ինչը թելիկ շղթայով գնում հետ է կապվում այն անիծված պահի հետ, երբ որ Բոլտոնը մտավ Հայաստան սեղմեց Թավիշի ձեռքը, հանձնեց այն ցուցակը Արցախյան ազատամարտի հետ կապ ունեցող ամենակարկառուն գործիչների և խնդրեց, որպեսզի նրանք ամբողջովին քաղաքական դաշտից հեռանան։ Այդ օրվանից ի վեր ամբողջ այս թավշե վարչակազմը լծվել է Սարկովի, այսպես, իրենց քիմքից բխող չակերտավոր արդարադատություն իրականացնելու գործընթացին։ Իրենց ասել են, դուք գեոքաղաքական հարցերով մի զբաղվեք, դա ձեր խելքի բանը չի, այդ ձեր մեծ եղբայրը Ամերիկան կզբաղվի, կարծես թե Ամերիկան մենակ է, արդեն կայսրություն է դարձել, մերոնք բոլոր հաշվարկները խառնել են Ռուսաստանի Դաշնության և Իրանի Իսլամական Հանրապետության հետ, բոլոր հարաբերությունները, բոլոր բնակավարներում, որտեղ պետք է մենք այսօր արդեն կապիտալ շահած լինեինք, եղածն էլ մսխել են, հանուն այս արդեն իներցիայով առաջ գնացող հակա իրավական մի ամբողջ գործընթացի, որտեղ գործիչներին բանտերում պահելու կամ բանտ մտցնելու սպառնալիքի տակ պահելու այս մտնոլորտում իրենք մսխում են մեր ամբողջ պետական ռեսուրսը, երբևիցե չզբաղվելով ճիշտ պետականաստեղծ գործունեությամբ, այն գործունեությամբ, որով պարտավոր է զբաղվել որպես նախարարներ, որպես դրական մարմին եւ այլն եւ այլն։ Սահմանադրական դատարանի դեմ հարցակումը այս ձևով
հակա իրավական ձևով, այսինքն իբրև թե էթիկական, ինչ են ասում, մասնագիտական էթիկայի պայմանների հետ չհամընկնելու կամ չհամապատասխանելու պատրվակով Հրայր Թովմասյանին այնտեղից հեռացնել, այնպես է ստացվում, որ այդ բացատրությունը, թե ինչու պետք է նա հեռացվի, ներկայացնում է ինքնահռչակ սահմանադրական դատարանի, որ ուզում է դառնա նախագահ, Վահե Գրիգորյանը մի հոգի նստած է տենց բանագրում, դանոսագրում, ես կասեի պանոս, հա՞, պանոսագրումը տենց, ինչ-որ մեկի վրա, անձնավորված, թիրախավորվում է Հրայր Թովմասյանի ամբողջ ընտանիքը, հանրային հեռուստատեսությունը լծվում է Հրայր Թովմասյանի ընտանիքի վարկաբեկման գործին, երբևիցե չբացատրելով ազգային ժողովի նախաձեռնության հակա օրինականությունը, միմիայն այն պատրվակով, որով հետև սահմանադրական դատարանը որոշում է կայացրել Ռոբերտ Քոչարյանի գործով, ըստ որի առաջին Ազյանի դատարանը պարտավորված է այն իրականացնելու և սահմանադրական դատարանի որոշման կայացումից հետո ամենաառաջին վարկյանին, Ռոբերտ Քոչարյանին դեմ կալանքը որպես խափանման միջոց փոխարինելու գործին, իրենք անպայման դե պետք է կատարեն, դա չեն արել, ու հիմա ամբողջ մեր պետությունը այսինց գնում է դեպի դժողտ սրընթաց ձևով, որովհետև մարդու կնիկ զորբայավարի կպելեն այդ Լևոնա, Իսրայելա, Թուրքա, ամերիկյան այդ պլանի իրականացմանը, որի հիմնական այսպես նշաձողերից մեկն է նաև ապրիլյան պատերազմի արժեզրկումը, նաև մեր հաղթանակի արժեզրկումը, որով զուգահեռ այս ամենին զբաղվում է մի հատ Անդոն, ինչ որ պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովում պարլամենտում, որը միևնույն ժամանակ զբաղված էր Խաչատուրովի, գեներալ Խաչատուրովի և երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի դեմ գործեր կարելով, դրանում արդեն իբրև թե ապացույց ներկայացում է սորոսական ինչ որ մի հատ քաղաքագետի չակերտավոր, իբրև թե ապացույց, իբրև թե փաստավ, որ իբրև թե ապրիլյան պատերազմի սկսելու առաջին ժամերին գեներալ Խաչատուրովը եսին որտեղ բիլիարդ էր խաղում, իսկ իրականում պրոտոկոլը հաստատում է, որ ինքը կես ժամվա մեջ գտնվել է իր պոստում, ու ինքը ամբողջը նախաձեռնել է այնպես, ինչպես որ պետք է նախաձեռնի պաշտպանության նախարարությունը, որ Անդոնը այն մարդը չի ընդհանրապես, որը պետք է դրանով առհասարակ զբաղվելու ցելներ։ Այսինքն մենք մեր ներսում, ինչպես որ ներկայացրել են բազում անգամներ, ամբողջ այս թնդանոթային թիրախները ուղված են մեր պատերազմ հաղթողների դեմ, այն պայմաններում, երբ որ մենք դրսից պատերազմի մեծ վտանգ ունենք, տարածաշրջանով քայլում է պատերազմը, մոտենում է մեզ, եթե չմոտենար, ապա ոչ մի գունավոր հեղափոխություն չէր լինի, ոչ մեկ Արցախի հարցով չէր զբաղվի, եթե Իրանը չլիներ թիրախում, ոչ ոքի չէր բզի Արցախյան հիմնախնդիրը, ոչ մի Բոլթոն վեր չէր կենա, իր բեխերը չէր շալակի, Ամերիկայից չէր թռնի, գար ինչ-որ տես մորուքոտ, ինչ-որ տես կիսանից մունդար կերեսով ինչ-որ մեկի հետ ձեռք սխմելու համար։ Ատեն զզվանքով մեկ էլ Մաքեյնը իգիլի պարագլուխների հետ է հանդիպել Սիրիայում, այսպես կոչված քաղաքացիական պատերազմից առաջ, եկել էր որպեսի Սիրիայի դեմոկրատական ուժերին համախմբեր, այնպես էր ստացվել, որ դեմոկրատական ուժերի հետ հանդիպման ժամանակ ընդամենը երկու հոգի էին, որոնք ներկայացնում են սիրիական ինչ-որ անդիմադիր կուսակցություն, մնացած 16 հոգին բոլորը տերրորիստական խմբակցությունների ղեկավարներ էին։ Մենակ այտենց բաների համար են գալիս այտենց ամերիկացի ղեկավարները, այսինքն ինքը այն աստիճան նյուրուկապաժատնի է, որ ոչ մեկ ամերիկայից, ոչ մի այլ աստիճան ունեցող գործիչ երբեք սամայլոտ չի նստել Աննայի համար, օվկիանոսը չի անցել, եկել իջել ստեղ, ու Աննայի ու Նիկոլի շփումները ամբողջովին դեմոկրատների հետ են այն ժամանակ, այն դեպքում, երբ որ ամբողջ այս միջին արևելյան սցենարը հիմա թելադրված է խիստ հանրապետական ուղղվածության Պենտագոնով, խիստ հանրապետական ուղղվածության Թրամփի ազգային անվտանգության և արտաքին հարաբերությունների խորհրդականներով, ու իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի իրենք ընտրությունը հաղթեն, եթե նույնիսկ չհաղթեն և գան դեմոկրատները, այս միջին արևելքի ճաշը, որ եփվել է, դրանից ելնելու համար դեմոկրատները չգիտեմ քանի տարի, քանի կտորներ բզիկ-բզիկ եղած պետք է հավաքեն, այնպես որ ընդհանրապես անտեղին էր, որ մենք մեր ծանր տեղը թեթևացնեինք, հելնենք այսինքն ինչ-որ ցիցոյությամբ զբաղվենք, ինչ-որ գունավոր հեղափոխություններով, ինչ-որ այս բոլոր ապուշություններով, որին մենք ականատես ենք լինում։ Սահմանադրական դատարանի որոշումը, որպեսի չընդունվի
ազգային ժողովի այսպես կոչված որոշումը, դա ամբողջովին այսպես հսկայական ապտակ է այս ամբողջ թավշի երեսին, շարաչուն, հատկապես որ հիմա այս ընթացքում Մարդու իրավունքների եվրոպական դատարանը ընդունել է Սահմանադրական դատարանի դիմումը, Երևան քաղաքի Առաջինացյանի ընդհանուր իրավասության դատարանի եւ Ռոբերտ Քոչարյանի դիմումների հիման վրա ՍԴ գործերով խորհրդատվական կարծիք ստանալու համար։ ՍԴ հայցադիմումի վերաբերյալ կարծիքն առնչվում է դատավարություններին, որոնցում առաջարկվում է ուսումնասիրել քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի Սահմանադրականությունը, որը արդեն քննարկել էր մեր Սահմանադրական դատարանը, բայց դա խստապես, խստագույնս ամբողջովին դուր չէր եկել ներկայիս Թավշյա վարչակազմին։ Այդ իսկ պատճառով մենք ունեցանք ռեպրեսիվ բռնապետական մեթոդներով Սահմանադրական դատարանի նախագահի դեմ այս ամբողջ արշավը կրկնում եմ, որից զերծ չմնաց նաև իր անմիջական ընտանիքը, ինչը անընդունելի է նույն այդ Վենետիկի հանձնաժողովի տեսանկյունից, նույն Միեդի տեսանկյունից եւ այս բոլոր գործողությունների համար Թավիշը վաղթեուշ պատասխան է տալու։ Հոկտեմբերի 7-ին խորհրդատվական կարծիքի տրամադրման համար ստեղծվել է մեծ պալատ, կազմված 17 դատավորներից։ Այս մասին հաղորդվում է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կայքում։ Մեծ պալատի նախագահը սահմանել է դատավարության կողմերից, Հայաստանի Հանրապետության կառավարությունից, Մարդու իրավունքների հանձնակատարից եւ Արշակագրգիր կողմերից փաստարկները ներկայացնելու ժամկետները։ Այս ամբողջ process-ը, որքան որ ձգձգվում է, այդքանով եւ ձգձգվելու է մեր ներքաղաքական այս խորը ճգնաժամը, որի պայմաններում ներկայիս Թավիշը միակ միջոցը որպեսի կարճի իշխանական իրաթորից, դա այս օվերտոնի պատուհանների մեթոդոլոգիանն է, այս ինչ որ պրարախով կարմիր շոր, գեղեզուքարան, Աբրահամին քշեց Աստված դրախտից, ինչ որ տեսակ ես Ալիևին Զնժդեից բան ասած ես իրան պատասխանեցի, իսկ բովանդակային առումով, իրապես լուծումների առումով մենք չունենք ոչ մի կառուցողական քայլեր Արցախի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն հարաբերություններում, որտեղ պետք է լիներ հետաքրքիր միջպետական համաձայնագիր, որը պետք է կարգավորեր մեր տնտեսական, ռազմական, դիվանագիտական հարաբերությունները, որպեսզի ով էլ ուզում է լինի իշխանության, այս հարաբերությունների գեոքաղաքական տեսլականը երբևէ չփոփոխվի։ Մենք չունենք Արցախի հիմնախնդրի վերաբերյալ Նիկոլի որևէ թափանցիկ հայտարարություն առայն, թե կոնկրետ նա ինչպես եւ ինչ է քննարկել Ալիևի հետ ոչ միայն ճաշկերույթի ժամանակ այս վերջերս, այլ նաեւ վերելակում, եւ ինչպես նշում է գեներալ Բալասանյանը, կա այնպիսի լուր, որ Նիկոլին փոխանցել են ինչ որ մի փաստաթուղթ, մենք չենք տեսնում, որպեսի Նիկոլը, որպես ինքնահռչակ թափանցիկագույն ղեկավար, դուրս գա իր իսկ ասելով հրապարակ եւ ժողովրդին ներկայացնի այդ փաստաթուղթը իր ամբողջ բովանդակությամբ եւ կանգնի այնտեղ եւ ժողովուրդն էլ իրանայց իր սիրած օխլոսը իբրև թե իրան տա հարցեր այդ փաստաթղթի հետ կապված, իսկ ինքն էլ լայեղանի մեզ բոլորիս պատասխանի որպես ամենաանմիջական, ամենաաննախադեպ ազատ վարչապետը, որտեղ իրանից առաջվա բոլորը եղել են բոբոձաձաներ, իրանցից ոչ մի ժողովրդին ոչ մի բան իբրև թե չի բացատրել եւ այլն եւ այլն, հա ինքն էլ ընդհանրապես հետաքրված չի եղել, որպեսի մեր վերջին երկու նախագահները իրան բացատրեն բանակցային process-ը, եւ մենք չունենք որևէ կառուցողական բովանդակալից բացատրություն այս առումով։ Սա մեկ շատ մեծ բաց, որը ցանկացած հասարակություն պետք է այն աստիճան, հասարակության այն աստիճան պետք է անհանգստացնել, ոչ մեկ հանգիստ չպետք է քներ։ Մենք չգիտենք Արցախյան հիմնախնդրում մեր պետությունը ՀՀԿ-ի հետ հանդիման հարաբերություններում ինչպիսի փուլում է գտնվում։ Մենք իրանց ինչ ենք տվել, իրանք ինչ են մեզ տալիս։ Մենք ապրելյան հաղթանակից հետո ձեռք բերած նվաճումները դիվանագիտական, որքանով ենք առաջ տարել։ Արդյոք մենք առաջ ենք տարել։ Սա մեկ բնագավառ that is missing։ Մյուս բնագավառը, որը եւս չափազանց հրատապ է, դա միջին արևելքի հայերի կացությունն է, դա ոչ միայն Սիրիա հայերն են, ես գլուխ չեմ գովում, բայց ես հուլիս ամսվանից խոսել եմ այդ քրդական տարածքներում բնակվող հայ բնակիչների մասին, ես խոսել եմ մեր հայրենակիցների մասին,
Ես հասկանում եմ, որ հիմիկվա թավիշին շատ ավելի հաճելի է Կուբայից տրանսգենդերներ բերելը, հա, որոնք ասենք սպիդով են հիվանդ։ Իրենց շատ ավելի հաճելի է առանց բժշկական քննության, առանց այսպես ինտելեկտուալ քննության Հնդկաստանից պաշկաներով էժան աշխատուժ բերելը, իրենց ավելի հաճելի են ֆիլիպինցիները օրինակ։ Բայց ես կարող եի առաջարկել, եթե իրանք այդքան վատ են տանում իրանց հայրենակիցների հայրենադարձությունը, առնվազն բանակցություններ վարել Ռուսաստանի Դաշնության և Սիրիայի Հանրապետության հետ, նաև Լիբանանի հետ, որպեսի այդ բնակիչների, այդ ազգաբնակչության ապահով ելքի համար ժամանակին հնարավորություններ ստեղծված լինեին մի քանի սցենարներով։ Եթե խաղաղություն կլիներ, ահլաուսալա, եթե ոչ, ապա ինչպես ճանապարհ ապահովի, ոչ թե որ գան խփեն, հետո նոր մտածեք, ինչ որ ասենք սիրուն ֆոտոներ Թուրքիայի իրագործած այս հանցագործություններից, այտեն share անեք, Facebook-ում լացեք, Facebook-ում աղոթեք, Facebook-ում գրեք save քե sub save կամիշլի, Facebook-ում գրելով չի։ Facebook-ում կախում ունի երբ ես դու գրում դրա մասին։ Հուլիսից գրել եմ, բայց թավիշը զբաղված էր իր թավիշով։ Ու հիմա այս նույն վտանգի տակ գտնվում են լիբանանահայերը։ Ես այսօր տեսա Թավշյա ճամբարից բավականին այսպես հուզախարան այսպիսի մեսիջներ, որ եկեք քրդերին բերենք Հայաստան այս կոմենկոմ, քրդերին Իրաքում էլ սպասող կա, Թուրքիայի քրդական համայնքներում էլ սպասող կա, դուք հենց մի հատ հայերի հարցը լուծեք, հետո նոր սկսեք ձեզնից մեծ այսպես լոկո-լոկո քայլեր անել, որ ցիպա դուք հեսա գնալու եք այնտեղ հենա բանով, հա, մանավանդ դանչիկա, հեսա գնալու ես ինձ բոլոր քրդերին ազատագրի այս կոմենկոմ։ Ու ես հուսամ դուք հետևում եք թուրքական մամուլին այս օրերիս։ Թուրքական մամուլը ամբողջովին գրում է դոշտված իրանց երկրի ռազմական գործողությունների համար, ներկայացնում են իրենց իսկ ընթերցողներին, որ ամբողջ արևմտյան մամուլը, ամբողջ նույնիսկ իրենց դաշնակից ՆԱՏՕ-ի անդամ երկրների մամուլը մի ամբողջ դավադրություն է հյուսել Թուրքիայի դեմ, եւ այն դեպքում, երբ որ Թուրքիան բոլորի իրենց կեղտն է մաքրում, իրենց տերորիստների նահաբեկիչներից է ազատում այս մեր երկրագունդը, այս քուր տերորիստներից ազատագրում, իրանք ասենց սև-սև ամպեր են հավաքում Էրդողանի գլխին, ինչպես են իրանք համարձակվում, եւ այլն, ու ինչի արդյունքում մենք տեսնում ենք վերնագրեր, որտեղ թուրքերին բացատրում է թուրքական մամուլը, որ իրենց այսպես դոբլեսնայա արմիա, հիմա ասենք 42 հատ սիրիական գյուղ ազատագրել քուր տերորիստներից, իրականում 450 հազար ազգաբնակչությունից 130 հազարը 3 օրվա մեջ տեղահան է եղել, եւ ոչ մի եվրոպական սանկցիաների զենքերի դեմ չեն սանձահարելու Թուրքիան, որտեւ Թուրքիան զենք արտահանող երկրներից է ՆԱՏՕ-ի։ Իրան պետք ինքը ինչ որ ունի, ինքը ունի ռազմական արդյունաբերություն։ Իրենք ասել են, որ չեն թույլատրելու այն զենքի վաճառքը, որը կարող է օգտագործվի Սիրիայում, բայց այդ զենքը, որ ինքը օգտագործում է Սիրիայում, ինքը կարա սարքի Թուրքիայում։ Ինչի համար ինքը արդեն գումարներ վաստակում է, ինքը արդեն ունի։ Այստեղ խնդիրը, որ իրանք ուզում են ինքը 32-րդ կիլոմետրին կանգ առնի, այլ ոչ թե խորանա իջնի դեպի մինչև Իրաք, որտեղ ինքը Իրաքի քրդական տարածքն էլ է ուզում մաքրած լինի, որտեվ նավթի և գազը ընդեղ են։ Բայց Թուրքիան անմիջապես չի նահանջելու, այս շատ երկար կտևի, եթե ինչ-որ այտենց միրիկլ չեղավ, այսինքն մենք մի քանի սցենարներով կրկին անգամ պատրաստված չենք։ Նույն այս թուրքական գաղափարախոսության մեջ է մտնում այս նավթագազային նվաճումները միջերկրականի այս ամբողջ բզին, ինչպես ամբողջ տարածքից, Լիբանանը թիրախավորել է, Կիպրոսը թիրախավորել է, Լիբանանում ռադիկալիզացրել են սուննիներին, հատկապես Տրիպոլիում, որը երկրորդ մեծ քաղաքն է Լիբանանի, թուրքական անձնագրեր տալով, իրենք արդեն քաղաքական օրակարգով հանդես են գալիս, իրենք ներկայացնում են իրենց որպես Հիզբոլլայի հակակշիռ ուժ, իրենք հավակնում են պարլամենտում մեծամասնություն դառնալուն, և իրենք արդեն իսկ նախաձեռնություններով հանդես են եկել ապրիլի 24-ի ցեղասպանության ոգեկոչման օրերին, հակառակորդ ցույցեր կազմակերպելով հայկական ցեղասպանությունը նշող հայերի դեմ, ինչի մասին մեր ՀՀ իշխանությունները եւ առավել եւս Ամերիկայից պեչատով եկած Փյուրքի եսիմինչը ոչ միայն տեղյակ չեն, այլ իրանք դրանցով չեն զբաղվելու։ Այդ մի մեծ բացել է տեղ, հաջորդ մեծ բացը մենք ունենք ցեղասպանության ճանաչման այսպես ռազմավարություն, որից պետք է բխեր
Ուրեմն Արևմտյան Հայաստանի տարածքների խնդիրը, պահանջատիրության խնդիրը, հայ դատի հետ համագործակցությունը եւ լոբիստական ծավալուն գործունեության անհրաժեշտությունը մեր այսօրվա 21-րդ դարում, որպեսի ներկայիս պայմաններում, որքան էլ որ միջին արևելքը թողու բոհի մեջ է, դա ունի նաեւ իր պարադոքսալ դրական կողմերը, որոնք են, որ նման ուրեմն ծայրահեղ ճգնաժամային իրավիճակներում, երբ որ իսկապես շունը տիրոջը չի ճանաչում, եթե դու իսկապես ճիշտ խաղաս, դու կարող ես այնպիսի կոնֆիգուրացիա ստեղծել, որպեսի քիչ ավելի մոտենաս քո տարածքային այսպես խնդիրները քննարկելու կամ վերաբացելու այս էտապին, որպեսի ցեղասպանության ճանաչումը հենց այնպես օթի մեջ կախված չմնա։ Հայկական հարցը անցյալ դարի եկել տեղափոխվել է մեր դար եւ վերածվել է Արցախյան հիմնախնդրի։ Արցախյան հիմնախնդիրը պետք է իր ակունքներով ներկայացվի որպես այդ անցյալ դարի եւ դրանից առաջվա ցեղասպանությունների շարունակություն։ Ներկայիս պայմաններում Թուրքիայի գործողությունները նույնաց Սիրիայում, եկեք քրդերին մի կողմ դնենք, մենք մերի հետևից այսպես գնանք, ներկայացնենք հայկական բնակավայրերի դեմ իրենց այսպես խոշտանգող, խոշոտող, ահաբեկչական գործողությունները որպես այդ ցեղասպանության շարունակություն եւ վերաբացել տանք Մոսկվայի Ղարսի պայմանագրից բխող հողի հանդեպ պահանջատիրության խնդիրները միջազգային հանրության առջև, իսկ դրա համար մենք պետք է ունենանք չափորոշիչ լոբիստական ճիշտ այսպես գործողություններ, մենք պետք է ունենանք հրաշալի այսպես ցանցեր, հա, որոնք դրանով զբաղվում են։ Ոչ մի այս երեք կարևորագույն, հա, մեր գոյաբանական այսպես իմաստով մեզ դեպի գեոքաղաքական ճիշտ դաշտ ուղղորդող խնդիրներ ներկայումս ոչ միայն լուծված չեն, այլ դրանցով զբաղվող չկա։ Դաշնակցական ճյուղը ինքը զբաղվում է սփյուռքում այնպես ինչպես ինքը գիտի, այլ ավանդական կուսակցություններ դրսում ՀԿ-ի ուրեմն ներկայացուցիչները Եվրոմիության տարբեր կառույցների հետ հարաբերություններում շարունակում են իրենց գիծը տանել, բայց դա պետական գիծը չէ։ Այսինքն մեզ չկա այս գլուխը, որ պետք է համախմբի այս բոլոր մեթոդները, միջոցները, որպեսզի մենք մեր գնացքը ինչ-որ միտեղ գնա։ Նա մեր գնացքը վագոն-վագոն անջատված է, երբեմն նույնիսկ տարբեր վագոններ տարբեր ռելսերի վրա են դրված տարբեր ուղություններով։ Ինչպիսին էր վիճակը քրդերի հետ։ Քրդերը վերջին վարկյանին խնդրեցին Ասադից, որպեսի Սիրիայի պետական բանակը գնա եւ իրենց աջակցի։ Ռուսաստանի Դաշնությունը Մայս Տերեզա չի, ես անպայման շեշտելու եմ այս հանգամանքը, պետք է խոսեմ հենց Արցախի հիմնախնդրի հետ կապված, որովհետև այդ վերնագիրը, որ ասացի, օրինակ թուրքական մամուլի, ես տեսնում ինչպես ադրբեջանական մամուլն էլ, որ թուրքական բանակը գնաց ազատագրեց 42 սիրիական գյուղեր քուրդ տերորիստներից, հետո ինչ են ասելու, եկավ ազատագրեց հայկական գյուղեր Ղարաբաղցի տերորիստներից։ Այս լրիվ-լրիվ հասկացեք, Ռուսաստանի Դաշնությունը ինքը չունի այնտեղ ինիցիատիվայի իրավունք։ Իրեն ինիցիատիվան այսպիսին էր. ես կազմակերպում եմ հանդիպում, բայց իր դաշնակիցը, այսինքն ռազմական համաձայնագիր ինքը ունի Սիրիայի հետ, ըստ որի ինքը չի կարող միջամտել այդ երկրի ներքին խնդիրներին, Ասադի իշխանության եւ քրդական ինքնահռչակ այս ավտոնոմիայի ղեկավարների միջև խնդիրը, դա ներքաղաքական խնդիր է, որը Ռուսաստանի Դաշնությունը իրավունք չունի միջամտելու, բայց ինքը կարող է իր կարծիքը հայտնել, ինքը կարող է ասել, այ եթե այսպես-այսպես լինի, իսկ ինքը չի կարող հայտարարություն անել, որը հակասում է Սիրիայի սուվերեն սահմաններին, այս սահմաններին, որի շրջանակում այդ պետությունը իր հետ ռազմական դաշինք է կնքել։ Այդ ամբողջ ռազմական բազան այնտեղ դնելու ամբողջ նպատակը, որ քո սահմանների ամբողջականությունը այդ պահի դրությամբ պահպանի, հələ մի բան էլ մեծացնի, ոչ թե փոքրացնի։ Ու քրդերին դա մի քանի անգամ էր առաջարկված եղել։ Մոսկվան մի քանի անգամ շատ ճոխ ձևով դաշինքի ձեռքեր մեկնել քրդերին, քրդական ներկայացուցիչներ բացել Մոսկվայում, իրենց հրավիրել են ոչ միայն իրենց top talk show-ներին, հրավիրել են նաև Կրեմլ եւ այլն եւ այլն 2011-ից ի վեր մի քանի անգամներ։ Իրենց մերժել են քրդերը։ Սա նազամյատ կուդլյա վսեխ, որ քանի անգամ ռուսը պետք է գա ու Նիկոլին ինչ-որ խելք փորձի սովորացնել։ Եթե Նիկոլը չի ուզում լսի, ռուսը ոչ մի բան չի վերկենալու ու այնտեղ քեզ համար մայստերազա չի լինելու։
դու պետք է ներկայացնես քո տեսլականը ու դու պետք է բերես բանակցես այն պայմանները, որի շրջանակներում դու ուզում ես, որ ինքը քո հետ ռազմական դաշինք կնքի, ու դու ինքդ որպես դաշնակից պետություն պետք է հավատարի մնաս այդ պայմանագրին, ու եթե ինքը սխալանի, դու պետք է քո արած ճիշտ քայլերի տեսանկյունից իր արած սխալները դատապարտես համապատասխան ազգաներում։ Ռուսաստանը առաջարկել էր իր բազաներից մեկում, չգիտեմ, Խմեյմումում կարծեմ, թե Խլաթակյան որ մեկում, ինքը կազմակերպեց հանդիպումը Ասադի ղեկավարության և քրդերի ղեկավարության միջև։ Եվ այնտեղ քրդերը վերջապես համաձայնվեցին, որ իրենք Սիրիայից տարածքային ոչ մի հատված չեն ուզում կտրեն։ Իսկ դա Արցախյան հիմնախնդիր չի, որովհետև քրդերը ընդ որ թակավորություն են ունեցել, ոչ մելիքություններ են ունեցել, ոչ պետականություն են ունեցել, ոչ իբան չեն ունեցել։ Իրանք պարակտիչ գործողություններ են իրականացրել, իրանք սպանել են հայերի, եզդիների, հույների, ասորիների, սպանել են Օսմանյան կայսրության օրոք ցեղասպանության ժամանակ, որովհետև իրանց ասել իրանց սպանի, ես քեզ հող կտամ։ Այդ նույն բանը հիմա ամերիկաներ իրենց առաջարկել։ Հիմա համաձայնությունը, որ կնքեցին ռուսների ներկայությամբ, ռազմական գործողությունների ղեկավարող օպերատիվ ուժը լինելու է սիրիական պաշտոնական բանակը։ Ռուսական բանակը չի նախաձեռնում, ինքը այնտեղ ունի որոշակի իր պրոտոկոլը, Հաննա Հակոբյանը չի, որ հելնի պրարեխը բացի Էսյանեյան, մի օր սենց նստի, մի օր այնց նստի, այտենց չի, ամեն ինչ կանոնակարգով դրված աշխատում է, ինչպես որ Գյումրիի ռուսական ռազմավազան կանոնակարգով աշխատում է համապատասխան գործողությունների ժամանակ, որը մի քանի անգամ այսպես պրովոկացիաների է ենթարկել, նույն հայկական ժամանակը, նույն դանչիկները, նույն կրթության նախարարը, նույն չգիտեմ ինչը, չգիտեմ ինչը, չգիտեմ ինչը, անընդհատ Գյումրիից են կպնում։ Այսինքն երբ որ դու Գյումրիում կպնում ես, անընդհատ այս քաղաքական աժիոտաժը սարքում ես, դու քեզ այնքան է չես պահում որպես դաշնակից պետություն, չէ՞։ Երբ որ դու խնդիր ես ունենում, հիշում եք, երբ որ զորավարժություններ էին եղել, մեկ էլ սկսեց այն թավշյա սկզբի օրերին էր, մեկ էլ սկսեցին լուրերում գրել, իբրև թե առանց մեզ զգուշացնելու զորավարժություն է սկսել, այդ կրակոցների ձեններից մենք վախեցել ենք կամ բան, այդքան է ճիշտ չի, չէ՞։ Նույնիսկ եթե այդպես բան եղելը, պետք է մամուլ չգնար դա, պետք է երկրի իշխանությունը հանդիպեր ռազմաբազայի հետ, այս ամեն ինչը քննարկեր, այս ամեն ինչը ռուսները այսպես փտիճկային անում պահում են, որը դու տեսնեն, քանի անգամ ես դու տենց գցել իրանց, հետո իրանք են քեզ գցելու։ Քրդերը իրանց քուրթալով ռուս են գցում 2011-ից մինչև հիմա, այդ ինչքան ներվա ունեցել դիմացել է ռուսը, հիմա էլ ամերիկան, բայց գիտեր ամերիկան ինչ է անելու, ու դուք գրում եք բոլորդ, ինչի չգնաց չոքնեց, ինչի չգնաց չփրկեց, ո փրկիչ ջոկա թող մակը գնա, ինչի մակի զորքի համար չեք ասում, ինչի ՆԱՏՕ-ի համար չեք ասում, ինչի չեք ասում ՆԱՏՕ-ն, գերմանացին, ֆրանսիացին, թե բա զենք չի տալու թուրքերին, թող իրան զորքը իջացնի, թող գնան կռվեն, այդքան մարդու իրավունք են, չէ՞ գոռում, ինչ չեն գնում։ Ռուսը պետք է անի այդ ամեն ինչը, միայն Ռուսաստանի Դաշնությունը և Իրանի Իսլամական Հանրապետությունը իրավական հիմքեր ունեն գտնվելու և ռազմաբազաներ գործարկելու Սիրիայի սուվերեն տարածքում, մնացած բոլորը ապօրինի են գտնվում, բոլորը, ու այս բոլոր ապօրինի գտնվողները նույն այս սցենարով վաղ կարող են հայտնվել Հայաստանի և Արցախի Հանրապետությունների տարածքներում, ու ոչ մի դանչիկ ոչ մի բան չի անելու, դանչիկը գնալու է հանձնվի ու բոլորիս դառնա նաձորշիկ, ինքը Լարիսը բանը տենց էլ իրանց այդպես նացիստական բաներ կտան, կհակնեն այդպես կֆրֆրան, սակունցը, մակունցը բան։ Այս բոլոր աժիոտաժը մարդու իրավունքների պաշտպաններով, չգիտեմ ինչ NGO-ներով, չգիտեմ ինչ, ուր էին այդ White Helmets, ուր են այդ սպիտակ շլեմները, քուրդ երեխեքին նկարային, ֆիլմեր նկարային, հետո իրանց Օսկար տային, չեք տեսնում, չեք տեսնում ինչա կատարվում։ Թուրքիան դաշնակից պետությունը ԱՄՆ-ի հետ, ՆԱՏՕ-ի անդամ երկրների հետ, այդ քուրդը քանի հատ հացուպան իրա կերել, որ հավատա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները գցելու է Թուրքիային ՆԱՏՕ անդամ դաշնակցին, որի հետ ինքը ունի ռազմական դաշնքից բխող պարտավորվածություններ, և խախտելով նրա իրավունքները գա և տեր կանգնի քուրդին։ Ուշադրություն դարձրեք սանկցիաների լեզվով, Ամերիկայի Միացյալ Նահանգները և Եվրոմիությունը սկսեցին խոսել Թուրքիայի հետ 4-րդ օրից հետո, 4-րդ օրը արդեն ինքը հասել է այդ 30 կիլոմետր այդ տարածքին, որը ի սկզբանե չէին ուզում ոչ ՆԱՏՕ-ն, ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգները տալ միանձնյա վերահսկողության Թուրքիայի օպերատիվ շտաբի հրամանատարության ներքո, ասում էին ոչ, միմիայն
Միացյալ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, որտեղ սրանից առաջ եղել է, որ 2016 թվականի մարտին եւ 2018-ի հունվարին միանձնյա տվել են Թուրքիային երկու դեպքում էլ բանը վերջացել է կոտորածներով եւ Թուրքիան չի հասցրել այս ամենը ավարտել, որտեղ ռուսները անընդհատ եւ պարսիկները անընդհատ դուրս են մղել Իգիլին։ Այսինքն եղել է, չէ՞, որ փրկել են քրդերին արդեն ռուսները։ Երկու անգամ էլ այդ փրկարար աշխատանքներից հետո նորից առաջարկել են քրդերին համագործակցել Սիրիայի իրավական, այսպես, պետականության ներկայացնող ուժերի հետ։ Կրկին իրենց մերժել են։ Դրա համար այս անգամ եւս Սիրիայի ղեկավարությունը ասում է, ես ինչպես կարող եմ կրկին նույն բանակցությունների դուրը բացել, իրենց ընդունել, զինվոր ուղարկել, որոնք մահանում են կռվելուց։ Ու եթե դրանից հետո նորից քրդերը օգտագործելու են այս առիթը, որպեսզի նույն իմ բացած դռնից Ամերիկայի Միացյալ Նահանգները մտնեն եւ ռեժիմի եւ իշխանապահություն պահանջեն։ Այդ իսկ պատճառով միայն այդ դեպքում, միայն երբ որ Ռուսաստան ռուսական բազայում Ասադը հանդիպում էր քրդերի հետ, ոչ միայն իրենք ասացին նախապայման, որ դուք կհայտարարեք, որ Սիրիայի տարածքից դուք ոչ մի հավակնություններ չունենք, այլ նաև դրա որպես երաշխիք քրդերին ասացին, դե հիմա ձեր ամերիկացիներին ասեք, որ այդ տարածքից դուրս հանեն իրենց զորքերը։ Այ այն որ ասում էր անընդհատ Տրամփը երկու անգամ հայտարարություն է արել, թե իբր այդ 1000 հոգանոց կոնտինգենտը ինքը դուրս է բերում, այս վերջին 3 օրվա ընթացքում ոչ թե նրանց էր դուրս բերել, այլ երկու պահակակետեր Սիրիա-Թուրքիա սահմանի վրա, ամեն մեկում 50 զինվոր միայն իրենց ետ էր քաշել։ Ընդ որում ետ քաշելուց իգիլականներից իրենք իրենց հետ են վերցրել իգիլական ստորաբաժանումների հրամանատարներին, որոնցից երկուսին Ամերիկայի Միացյալ Նահանգներ են տարել արդեն, մի քանի պարագլուխների, մոտ 50 պարագլուխների արդեն Իրաք են հասցրել։ Իսկ մնացած կոնտինգենտը, որը 14000 է եւ բանտերից ազատվում են թուրքական բանակի միջոցով, գումարած 68000 հոգանոց իրանց այսպես ֆանատները, իրանց կնանիկ երեխեքը, որքեր 2011 թվականից 50 երկրներից եկել հասել մտել են այդ տարածքներ, որտեղ իրենց ասել են, այստեղ դուք սպանեք քրդերին, հայերին, եզդիներին, հետո կարողանաք ապրել իրենց տներում, հետո կտնորենեք իրենց խանութներին, այս բոլորը ձերն է լինելու։ Իրանք համարվում էին Թուրքիայի կողմից, մինչև հիմա էլ ինքը իրենց ներկայացնում է որպես թուրքմեն դիասպորա, որը պետք է այնտեղ ապրի։ Իրանք փախստականներ չեն, այս բոլորն էլ պետք է ազատագրվեն, բայց ասացին, այսինքն ազատեցին, բայց ասացին, այս 1000 զինվորը դու իսկականից պետք է հետ քաշես, եթե Ամերիկան իր զորքը չքաշի, մենք ձեզ չեն գալու, չենք օգնելու։ Եվ մի հետ արքիր բան եւս եղավ, այդ զորքերից զատ հյուսիսարևելյան Սիրիայի այդ գոտում բնակվում են նաեւ ամերիկյան դիվանագետների ընտանիքներ, դիվանագիտական կորպուսի աշխատողներ, ովքեր կապ էին պահպանում քրդական իրենց տրամադրած հատվածների եւ թուրքական զորքի միջեւ։ Եվ ասացին, դուք այդ դիվանագետներին եւս յետ քաշեք, այնտեղ ոչ մի ամերիկյան կոնտինգենտ չպետք է մնա։ Ոչ մի ամերիկյան կոնտինգենտ չպետք է մնա, եթե մենք այս օպերացիան պետք է իրականացնենք։ Բայց ես այս լուրով այդքան չեմ այսպես ցնծում, որովհետեւ իրենք ոչ թե յետ են քաշվել ամբողջովին, դուրս են բերվել ու գնացել են հետ Ամերիկա, այլ իրենցով համալրվում է Սաուդական Արաբիայի բազան, այսինքն իրանք ժամանակավոր կգնան Իրաքի բազա, ընդդեղից իրանք պետք է արդեն վերաուղորդվեն Սաուդական Արաբիայում տեղակայված ամերիկյան բազա, որտեղից, ինչպես ներկայացրել եմ անցյալ շաբաթ, իրենք պլանավորում են հարձակումներ իրականացնել Իրանի դեմ։ Ինչի պատճառով էլ այսօր Պուտինը գտնվում էր առավոտյան Ռիադում, օրվա երկրորդ կեսին գտնվում էր Աբու Դաբիում։ Երկու տեղերում էլ բանակցություններ է վարում, միևնույն ժամանակ Աբու Դաբիից ներկայացուցիչներ գտնվում էին Իրանում նորից բանակցություններ։ Այսինքն մենք տեսնում ենք Իրան, Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն, որոնք այս երեքն էլ մնայուն անդամներ են, մնայուն դե ֆակտո եւ թե դե յուրե անդամներ են միջուկային համաձայնագրի Իրանի հետ, իրենք տանում են դեպի խաղաղություն տանող ստրատեգիա, ամերիկյան կողմը, հանձինս Իսրայելի, Թուրքիա եւ Սաուդական Արաբիայի տանում է դեպի պատերազմ տանող գործունեություն։
Ես նույնիսկ Պուտինի հանդիպումներով չեմ ոգևորվում եւ չեմ ընդունում այդ հայտարարությունները, որ կա Թուրքիա-Ռուսաստան մերձեցում կամ Թուրքիա-Սաուդական Արաբիա մերձեցում, ոչ։ Այնինչ որ ռուսական ռազմական կոնտինգենտն է զբաղվում միջին արևելքում, կոչվում է policy of containment, containing, չգիտեմ ինչպես է հայերեն ինչպես թարգմանեմ, բայց քաղաքականությունը նա է, որպեսի պատերազմը արդեն իսկ պատերազմի մեջ գտնվող գոտուց ավելի չտարածվի։ Եվ որ դու ունես այդպիսի ստրատեգիա, քո բանակցային արսենալը ամբողջովին այլ գործիքակազմից է բաղկացած։ Երբ որ դու հետամուտ ես պատերազմի ճակատը ընդլայնելու եւ շարունակելուն, ինչպիսով որ զբաղվում է Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Իսրայելը եւ Սաուդական Արաբիան, ապա դու ունես այլ գործիքակազմ, դու զբաղված ես դիվերսիաներով, դու զբաղված ես միակողմանի միջազգային իրավական նորմերը խախտող սանկցիաներով, դու զբաղված ես հասարակությունները պարակտելով, ինչին մենք ականատես ենք լինում հատկապես Լիբանանում, ինչը խստագույնս խորացրել է տնտեսական ճգնաժամը այնպիսի խորության վրա, որ Հայաստանում դրախտ կթվա։ Ես առանց չափազանցության եմ ասում, այնտեղ նրանք ստեղծում են շիիտա-սուննիտական բախում։ Իրենց իսկ ձեռքով Լիբանանի դոլարիզացված էկոնոմիկան, տնտեսությունը բերելով ստագնացիայի, բերելով անելանելի դրության, որով ինքը ստիպում է որպեսի հասարակության մի կողմը ունենալով կրոնական մեկ հատկանիշ, չկարողանա գործարքներ իրականացնել մեկ այլ համայնքի հետ, նույն երկրում ապրող նույն երկրի քաղաքացի, հիմնվելով իրենց կրոնական հատկանիշի վրա։ Այսինքն սա sectarian approach, այսինքն սա մի բան է, որ Ամերիկան իր երկրներում երբեք չեր անի, չեր ասի սևերի եւ սպիտակների միջև բոլոր տնտեսական գործարքները արգելում են, ինքը չեր անի այդպիսի բան, իսկ այնտեղ ինքը անում է։ Սրանք շիիտներն են, քանի որ շիիտների օրենսդրական ներկայացուցիչը Հզբոլան է, ուրեմն դուք ցանկացած գործարք իրենց հետ անելիս զրկված եք դոլարային բանկային համակարգից օգտվելու հնարավորությունից։ Տնտեսության 70%-ը դոլարիզացված է, այլ մնացած 30%-ը չի կարող այդպիսի ծավալուն ազգաբնակչության կարիքները հոգալ, ու դա ստեղծում է թշնամանք առհասարակ հասարակության բոլոր սեգմենտների մեջ, իսկ այնտեղ 18 պաշտոնական կրոնական ստորաբաժանումներ կան, ըստ որի Լիբանանի ժողովուրդը բնակվում է։ Այսինքն այս պայմաններում Հայաստանի իշխանությունը պետք է մտածի Լիբանանահայ համայնքի մասին, ոչ միայն մտածի այ հարայ հուրի գրանք բրկենք, այլ ինքը պետք է իր ամբողջ դիվանագիտական ռազմավարական ներուժը գործադրի իր բոլոր լծակները միջին արևելքում, Ռուսաստանի Դաշնությունում եւ Եվրոմիությունում օգտագործի։ Ամերիկայի մասին չեմ խոսում, այնտեղ անհույս այդ լոբինգը, այլեւս չկան, այդքանի տարի է, 2003 թվականից ես զարմացած նայում եմ իրան ոնց են թույլ տալիս Իրաքի վրա հարձակում, Եգիպտոսի վրա հարձակում, այդպես։ Պետք է այդ ամբողջ ներուժը դնել, որպեսի Լիբանանում մենք փոխենք այս տրամադրվածությունը, մենք պետք է ներկայանանք որպես մի ուժ, որը ոչ միայն կարող է ականազերծ անող մարդիկ ուղարկել Սիրիայի ականապատված դաշտեր, այլ մենք ունենք կաթողիկոսներ, մենք ունենք դիվանագետներ, մենք ունենք մշակութային կարկառուն դեմքեր, մենք ունենք հրաշալի գործարարներ, հրաշալի վարպետ գործարարներ, որոնցից կարելի է խումբ սարքել, որը միջին արևելքի տարածաշրջանում գտնվում է անմիջական օպերատիվ կապի մեջ ռուսական ներկայացուցիչությունների հետ, արաբական եւ պարսկական ներկայացուցիչությունների հետ, եւ իրենց միջև մենք կարողանայինք լինել հետաքրքիր կամուրջ։ Ես նման կամուրջ տեսել եմ օրինակ Պաղեստինի կողմ բնակվող հայերի եւ Իսրայելի կողմ բնակվող հայերի միջև, իրանք հայեր են, իրանք քրիստոնյա են, իրանք իրար հետ ունեն, իրանք ունեն Լիբանանահայերի հետ, Սիրիահայերի հետ։ Հայերը, այսինքն մենք մեր գործոնը կարող ենք օգտագործել, եթե դա միասնականացնենք եւ դնենք ճիշտ վեկտորի մեջ։ Ինչ է այսօր չի իրականացվում։ Եվ ցավոք սրտի ես ինչ-որ մեկի շորը պետք է քննարկեմ, ինստերը այս սիրուն այս երևույթները։ Այս ժամանակները դժվար ժամանակներ են, բայց նշանակում է, որ դրանք նաեւ արտառոց հնարավորությունների ժամանակներ են։ Ու մենք պետք է կարողանանք նման արտառոց իրադրության մեջ ունենալ արտառոց ճիշտ հետևանքներ եւ լուծումներ, որտեղ մենք հիմա պետություն ենք, մենք սուլթանական, այսպես Համիդյան սուլթանի քթի տակ վերընկած ինչ-որ տենց կոտրված, ջարդված համայնք չենք։ Մենք ինչ-որ մեկի կազմում չենք, մենք ենք, մենք պետք է սենց առաջ գնանք։
ու ոչ միայն չի իրականանում դա, այլ տեսնում են կատարվում այն ինչ որ կատարվում է։ Մի բան եմ ավելացնում ու այսօրվա լայվը համալրենք, հուսամ այսպես բովանդակալից էր, հետաքրքիր մի փաստարկ, այսօր ուրեմն Անգլիայի թագուհին Boris Johnson-ի վարչապետ դառնալուց ի վեր առաջին անգամ ճառը տվել, իսկ դա շատ կարևոր իրադարձություն է Մեծ Բրիտանիայում, որտեղ շատ կարևոր է թե նա ինչ է ասել, եւ նա հայտարարել է, որ միշտ էլ անգլիական, ոչ թե միշտ, այսինքն ներկայումս իրանք այդպես իրանք մասին այդպես հավիտենական տերմինալոգիայով են խոսում, ես մի քիչ սխալ թարգմանեցի, համենայն դեպքում որ իր գահի առաջնային նպատակն է Brexit-ը Եվրոպայի միության կազմից Անգլիայի դուրս գալը իրականացնել հոկտեմբերի 31-ին։ Սա շատ կարևոր է եւ սա շատ կապված է Իրանի խնդրի հետ, որովհետեւ անգլիական գահն է, որը արդեն 300 տարի է հետամուտ է Իրանին ծնկի բերելու գործընթացին, եւ սա կատարվում է համընթաց հոկտեմբերի 27-ի դեդլայնի, հոկտեմբերի 27-ին Իրանի Իսլամական Հանրապետությունը ԵԱՏՄ համաձայնագրի ստորագրող որպես համաձայնագիր ուժի մեջ է մտցնելու, գումարած վերջանալու է այդ հատվածը, որտեղ եթե եվրոպական երկիր անդամ պետությունները, ովքեր միջուկային համաձայնագրի անդամ են դեռևս դե յուրե, եթե իրանք դարձի չգան եւ չհամագործակցեն Իրանի հետ այդ համաձայնագրի շրջանակներում, ապա Իրանը իրավունք կստանա իր ուրանի հարստացման ծրագրի այլ ստրատեգիա սկսելու համար։ Այսինքն հոկտեմբերի վերջին տենց 27-28-ի կողմը մենք կիմանանք, թե հերթական անգամ դեպի պատերազմ, թե դեպի խաղաղություն։ Երկու դեպքում էլ, թե դեպի պատերազմ, ապա ինչպես դեպի խաղաղություն, ապա ինչպես։ Երկու սցենարի համար էլ մենք բոլորս պետք է պատրաստ լինենք։ Ես այդ չեմ ասում, որ նստենք վախենանք, oh my god, այնտեղ համաշխարհային պատերազմ, պատերազմները միշտ են եղել, նորություն չի։ Հարցը արդյոք մենք ճիշտ ենք պատրաստված, թե հոգեպես, թե մտավոր եւ թե մեր ուժով։ Երբ որ պատրաստ չենք, այն ժամանակ նոր պանիկան բունա դնում։ Եթե պատրաստ ես համ սրան, համ նրան, այդ ժամանակ մանևրելու հնարավորությունները ավելի են։ Այսքանը։ Շնորհակալ եմ, որ լսեցիք, ես ձեզ շատ-շատ եմ սիրում, ես ձեզ մաղթում եմ հրաշալի երեկո։ Բաչիկներ, բայ։